Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Հայաստանի եւ Արևմուտքի հարաբերություններում առկա ջերմացումը նաեւ առնչվում է հարևան Իրանին, որը հաճախ խանդով է վերաբերվում Արևմուտքի ակտիվացմանը տարածաշրջանում։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նշել էր, թե Իրանի հետ հյուրընկալում չկա, հանդիպման վերաբերյալ էլ բացասական որևէ արձագանք չեն լսել։ Մենք իսկապես շատ լավ բարեկամական հարաբերություններ ունենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Մենք ունենք գրեթե բոլոր ոլորտների վերաբերյալ բավականին արդյունավետ երկխոսություն, մենք մշտական կապի մեջ ենք եւ Թյուրինբրում որևէ չկա։ Դուք քիչ առաջ նշեցիք արձագանքները ապրիլի 5-ի շուրջ, որևէ բացասական արձագանք Իրանից չենք լսել։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ նշել էր, թե Հայաստանը Իրանի հետ հարաբերությունները չի փոխկապակցում այլ երկրների հետ հարաբերություններին։ Եվ շատ բարձր են գնահատում Իրանի հետ հարաբերությունները։ Եթե ասեմ, որ Իրանի հետ մեր հարաբերությունները ռազմավարական են, այն առումով նաև, որ կարողացել ենք Իրանի հետ իհարկե շատ բարդ քննարկումներ ունենալով, բաց անկեղծ խոսակցության շրջանակներում կառուցել շատ ամուր հարաբերություններ, այդ հարաբերությունները մենք չենք փոխկապակցում այլ երկրների հետ։ Իհարկե կարող եմ ասել, որ Հայաստանը ամբողջովին հետևում է սանկցիաներին, սա շատ կարևոր է արձանագրել, բայց մենք նաև աշխատում ենք Իրանի հետ եւ շատ բարձր են գնահատում Իրանի հետ հարաբերությունները եւ նաև շատ բարձր են գնահատում Իրանի դիրքորոշումը կապված շատ կարևոր հարցերի հետ, մեր ռազմավարական առաջնահերթությունների հետ։ Եվ այս առումով կարող եմ նշել, որ մենք շարունակելու ենք աշխատել եւ զարգացնել Իրանի հետ հարաբերությունները եւ կարող եմ եւս մեկ անգամ ասել, որ մենք բաց կմնանք Իրանի հետ այս երկխոսությունը շարունակելու առումով։ Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոհբանին Նյուզ.am-ի հետ զրույցում անդրադարձել էր Հայաստանի եւ Արևմուտքի հարաբերությունների ջերմացմանը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի տարածաշրջանային այցին, նշել, թե Հայաստանի իշխանություններից հավաստիացումներ են ստացել, որ այդ հարաբերություններն ուղղված չեն Իրանի դեմ։ Այո, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ՆԱՏՕ-ի նաև Եվրամիության դիտորդների հետ կապված մեզ վստահեցրել է, որ այդ համագործակցություններն Իրանի դեմ չեն։ Կասկած չունենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունն այդ ուղով է գնալու։ Բրյուսելում կայացած հանդիպման վերաբերյալ վերլուծական նյութեր չկան, նաև Իրանի պարսկական մամուլում։ Միայն պաշտոնական լուրերն են Բրյուսելի հանդիպման եւ խոստացված նպաստների եւ Ադրբեջանի, Թուրքիայի ու Ռուսաստանի արձագանքների մասին։ Իրանի մեջլիսի հայազգի պատգամավոր Ռոբերտ Բերգլարյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե Իրանը ոչ թե ընդունում, այլ ըմբռնումով է մոտենում Բրյուսելյան արդյունքներին։ Ես մի քիչ զգուշավորությամբ կմոտենայի ասել ընդունելի է, բայց կարող եմ ասեմ ըմբռնելի է, հատկապես այն, որ ասացի, քանի որ բարձրաստիճան այրերը արդեն թափանցիկորեն, ինչ որ պետք է իրար փոխանցելեն, հավանաբար փոխադարձ այդ վստահությունը այս մակարդակին առայժմս այս րոպեիս դա կա։ Ես այսպես ձևակերպեմ, ամենայն դեպս Իրանի համար երբ մատնանշում է, որ օտար ռեգիոնից դուրս օտար ուժերի չի սիրում և չի ցանկանում տեսնել, դա չմոռանանք, որ ամենայն դեպս ռեգիոնում աշխատող երկրները, այս պահի նկատի ունեմ երեք կումարած երեքի ֆորմատի երկրները, բոլորը ունեն իրենց ուրիշ ուժերի հետ շփումները, լիդի Ադրբեջանը, Իսրայելի, Թուրքիան, ՆԱՏՕ-ի անդամ եւ այլն։ Հետեւաբար եթե Իրանը դա մատնանշում է, ինձ թվում է, ինչ որ առումով ակնարկ ունի հենց նաեւ այդ երկրներին եւ ոչ միայն Հայաստանին, եւ զուգահեռ նրան իր համար հետեւաբար այդ կարևորագույն հանդիսանում է հետախուզական, տեղակատվական մակարդակի եւ ռազմական մակարդակի ներկայությունները իմաստնաբերելի, որովհետեւ բնականաբար ճիշտ է Իրանի մտահոգությունը, որ Իրանի դիզայնից կխանգարի տարածաշրջանի։ Ըստ Իրանահայ պատգամավորի, Թեհրանին անհանգստացնողը ոչ այնքան Արևմուտքի հետ ջերմացումն է, որքան հայ-ռուսական հարաբերությունների վատարացումը։ Իրանը փորձում է խորացնել Եվրասիական տնտեսական միության հետ իր հարաբերությունները, իսկ Հայաստանը այդ առումով դիտարկվում է որպես կամուրջ Իրանի եւ ԵԱՏՄ անդամ պետությունների միջև։ Բայց նաև չմոռանանք, որ քանի որ ներկայ ժամանակահատվածում Իրանը տարբեր մակարդակի, տարբեր այսպես դիրույթներում ունի ընդլայնված հարաբերություններ Ռուսաստանի հետ, հետևաբար Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները ներկան եւ ապական,
ես ինձ թվում է նաև Իրանի համար կարևոր է, թե ինչպես ձևակերպում կստանա, ինչ հանգրվաններից կարելի է անցնել հետագային, չմոռանանք, որ այս պահին Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է, և Իրանն էլ արդեն իր հարաբերությունները խորացնում է վավերացման փուլի մեջ, հետևաբար միշտ Իրանում հնչել է, թե վերջի երկու տարվա մեջ հատկապես, թե իսկապես Հայաստանը կամուրջն է հանդիսանում դեպի ԵԱՏՄ-ը, և այս տերմինոլոգիան ու անուղղակիորեն տնտեսական գործոնից ելնելով նաև իր մեջ պարունակում էր աշխարհագրականը, հետևաբար իմ այդպես փոփոխությունները ինչ որ ասենք չասեմ սպառնալիքայի վնասի Իրանի տնտեսական զարգացման և հարաբերությունները, ասենք թե սանկցիաների առումով, թե զարգացման առումով, և ինքնիստինքյան առնչակից է դառնում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները և Իրան-Ռուսաստան հարաբերությունները, սրանք կարող է մտահոգություններ լինի, թե ապական որտեղ է գնալու։ Եվ այս պահին կապենք հաստատել, թե հրան զրուցելու ենք Հայաստան-Իրան համագործակցության զարգացման կենտրոնի հիմնադիր տնորեն Բույա Հոսեյնի հետ։ Պարոն Հոսեյնի, բարև ձեզ, շնորհակալ եմ ես միանալու համար։ Պարոն Հոսեյնի, ապրիլի 5-ի հանդիպումից հետո այսպես պարսկատար մամուլը բավականին զուսպ էր, ընդհանրապես գնահատականներ չկային, բացի այսպես փաստն ինքնին արձանագրելուց։ Շարունակվում է նույն տրամաբանությունը մնալ պարսկահայ մամուլում, ընդհանրապես պարսկական մամուլում, թե ոչ։ Այո, այդպես մնացել է, մենք պաշտոնական ոչ մի պարսկա արձանագրություն չենք տեսել Իրանի կողմից, նաև մամուլում էլ միայն տեղեկատվություն էին տարածում հանդիպման մասին և ոչ մի պասակա արձագանք մենք չենք տեսել մամուլում նաև, մամուլի շրջանում նաև։ Դուք ինչպես եք գնահատում հանդիպումն ինքնին, որովհետև մենք տեսնում ենք, որ Հայաստանի պաշտոնյանները տարբեր հավաստիացումներ են նաև Իրանին տվել, որ դրանքի ուղված չեն բնավել Իրանի դեմ։ Ամեն դեպքում Իրանի մետահոգությունները դեռ արգա է, Իրանը մետահոգված է այդ համագործակցությունները ավելի խորացնեն, շահերի բախում է, բևերների շահերի բախում է տարածաշրջանում, բայց ամեն դեպքում Իրանը պասակա արձագանք չի տվել այդ հանդիպմանը, և ցույց է տալիս այն բեմումով է մոտիկանում այդ հանդիպմանը, կարողացել են Հայաստանի պաշտոնյաները վստահացնել Իրանին, որ դա այդ համագործակցությունը Իրանի դեմ չի, Իրանը մտահոգված էր դրա համար, բայց ամեն դեպքում մենք տեսել ենք, որ վերջին օրերս Ամերիկայի հատուկ ներկայացուցիչը Իրանի կետով մեկնել է Անդրկովկաս և հանդիպումներ է ունեցել Հայաստանի պաշտոնյաների հետ, Աբրահամ Փալի, Վրաստանի և Ադրբեջանի պաշտոնյաների հետ, և քննարկել է հակաիրանական սանկցիաների մասին և այլ գործընթացների մասին։ Դա Իրանը հետևում է, բայց ամեն դեպքում Հայաստանը այդ փուլում կարողացել է վստահացնել Իրանին, որ Հայաստան և Արևմուտքի հարաբերությունները Իրանի դեմ չեն և Իրանի դեմ չեն գնալու։ Տեսեք, օրերս մենք Իրանահայ պատգամավոր Ռոբերտ Բեկլարյանի հետ էինք զրուցում մեր տաղավարում, նա նշում էր, որ այս պահին Թեհրանին ոչ այնքան անհանգստացնում են Հայաստան Արևմուտք այսպես կապերի ամրապնդում, այլ հայ-ռուսական հարաբերությունների օր-օրի գնալով այդ վատարացող վիճակը, և մյուս կողմից Իրանը գիտենք փորձում է խորացնել իր հարաբերությունը Եվրասիական տնտեսական միության հետ, իսկ այս առումով Հայաստանը դիտարկվում է որպես կամուրջ Իրանի և ԵԱՏՄ անդամ պետությունների միջև։ Կիսում եք այս կարծիքը, և արդյոք Թեհրանում հենց այդ տրամադրություններն են։ Հայաստանը ոչ միայն կամուրջ է Իրան և Ռուսաստանի և Եվրասիայի մինչև, Հայաստանը նաև կամուրջ է Իրան և Եվրոպայի մինչև և վստահելի գործընկեր է, այսինքն երկու ուղղությունով Հայաստանը շատ կարևոր գեոպոլիտիկ դեր ունի Իրանի համար, համ Եվրոասիայի հարաբերությունների մինչև, համ Եվրոպայի հարաբերությունների մինչև, մենք ունենք բացի Եվրասիայի համաձայնագիրից, որ Իրանը միանում է
եվրասական միությունին, մենք ունենք Փարսից զով ծրագիրը, որ Իրանին, Հնդկաստանին, Իրանի միջոցով միացնում է Եվրոպա։ Դա էլ շատ կարևոր նախագիծ է Իրանի համար։ Դա ընդհանրապես Հայաստանի գեոպոլիտիկ դերը շատ մեծ է Իրանի համար, դրա համար Իրանը փորձում է ոչ միայն Հայաստանի համար համուրջ լինի, ոչ միայն Եվրոպայի համար, այլ նաև նույնպես դիրքը պահպանի և հարաբերությունները պահպանի Եվրասիայի հետ։ Դա Իրանի համար շահույթ է։ Իսկ հայ-ռուսական հարաբերությունների վատարացումը որքանով է այսպես անհանգստացնում Իրանին այսօր։ Այդքանով անհանգստացնում է, որովհետև եթե տարիներ Ռուսաստանը այստեղ շատ մեծ դիրք ունեցել է Անդերկովկազում, Ռուսաստանի դիրքը թույլացնում է, Իրանը մտահոգված է, որ բերի Թուրքիայի դիրքի մեծացնում է և Թուրքիայի ավելի դիրքավորի դարաշրջանում, որպես ՆԱՏՕ-ի անդամի պետություն, և այդ վակյումը բացված, այդ անվտանգությունը վակյումը Իրանը փորձում է լրացնի, Իրանը Ռուսաստանի փոխարեն դերակատարություն վերցնի դարաշրջանում, և դա է Իրանի քաղաքությունը, որ եթե Ռուսաստանը թույլանում է իր դիրքերը դարաշրջանում, Թուրքիայի չի ուժեղանա և Իրանը կարողանա Իրան Հայաստանի հետ համագործակցելով հասնի, որ Իրանը ավելի մեծ դիրք ունենա դարաշրջանում։ Ընդհանրապես հայ-ռուսական հարաբերությունների այս գնալով խորացող վատ վիճակը ինչի կարող է հանգեցնել, պարոն Հոսեյնի, ձեր կարծիքով, ընդհանրապես Հայաստանը ինչպիսի քաղաքականություն պիտի վարի, այստեղ նշվում է, որ Հայաստանը դիվերսիֆիկացնում է իր անվտանգությունը, տնտեսությունը բոլոր ոլորտներում փորձում է դիվերսիֆիկացիա ամրապնդել։ Հիմա մենք բայց տեսնում ենք Ռուսաստանի հետ գնալով ավելի վատարացող այսպես հարաբերություններ և ճանապարհ դեպի արևմուտք Եվրոպա։ Ռուսաստանի հետ Հայաստանը տարիներ շարունակ լավ խորը հարաբերություններ ունեցել է և Հայաստանը շատ կապված է տնտեսապես և քաղաքապես տարիներ շարունակ Ռուսաստանին, դա պետք է այդպես ուղղություն, Հայաստանի քաղաքությունը այդպես ուղղություն լինի, որ գետրուկ քայլ չի անի, որովհետև կարող է վտանգավոր լինի, մենք տեսել ենք հետևանքները այլ երկիրներում, ինչպես է լինելու, պետք է հավասարակշիռ քայլեր անի և իհարկե պետք է խորացնի Իրանի հետ հարաբերությունները, խորացնի Արևմուտքի հետ հարաբերությունները, բայց բալանսավորված քաղաքություն պիտի ունենա Հայաստանը, որ Հայաստանի շահերը և անվտանգությունը խոսելու չի լինի։ Տեսեք, նշվում է, որ Հայաստանը որևէ երրորդ երկրի հետ հարց քննարկելիս չի կարող և չպետք է անտեսի այստեղ Իրանի շահը, հա, աչքաթող անի, քանի որ շատ կարևոր են հայ-իրանական այս դարավոր կապերը, բարեկամությունը և այլն։ Դուք ինչ եք կարծում, պարոն Հոսեյնի։ Իրանի շահը համընկնում է Հայաստանի շահի հետ և Հայաստանի անվտանգությունը, ինչպես Իրանի պաշտոնյաները բազմիցս նշել են, Հայաստանի անվտանգությունը Իրանի անվտանգությունը և նույն գիծով են գնում այդ երկու երկիրները, որովհետև այստեղ մենք ունենք լուրջ վտանգ, մենք անթուրքիզմի մեծ դավադիր ծրագիր ունենք դարաշրջանում, դա Թուրքիա է, դա Ադրբեջան է, դա Իսրայել է, որ ծրագիրներ ունի դարաշրջանում, և մեր երկու երկիրի հարաբերությունները լրացնում են իրան, և մեր անվտանգությունը փոխկապված է Հայաստանի հետ, և պետք է և անփոխարենի է, մենք հազարավոր տարիների բարեկամ և հարևան երկիներ ենք և կենսաղական մակարդակ են մեր հարաբերությունները, մենք ունենք այդ մեծ վտանգ է պանթուրքիզմը, որը Իրանը Հայաստանի համար կարող է զսպող ուժ հանդես գա այդ վտանգի համար,
եւ նույնպես Հայաստանը զսպող կարող է լինի պանտուրկիզմի զարգիրը մենք վերջերս տեսել ենք որ իրեն Զանգեզուրի միջազգի զարգիր ունեն եւ Թուրքիային միացնեն Միջին Ասիային եւ Իրան-Հայաստանի սահմանները սուննիքը վերցնեն եւ սահմանները կետրեն Իրանից եւ դա մեր երկու երկիների համար նույն վտանգ է սպառնում անվտանգությունի վտանգ Տեսեք, Իրանը բազմիցս հայտարարել է, որ իր համար ընդունում է եւ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ իր համար անընդունելի է որևէ շեղում այս առումով։ Արևմուտքը նույնպես Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչման ջատագով է, միջդեռ գիտենք ՀԱՊԿ-ը որևէ անգամ այդպես էլ հա Ռուսաստանը չճանաչեց Հայաստանի սահմանները։ Այս առումով Իրանի եւ Արևմուտքի դիրքորոշումները համընկնում են, պարոն Հուսեյնի։ Այո, մենք վերջերս լսել ենք Ֆրանսիայի դեսպանի կոմից, որ ինքը նշել է, որ Իրան եւ Ֆրանսիայի Ֆրանսիայի տարբեր քաղաքությունը քաղաքացիների մեջ անհամաձայնություններ շատ ունեն, բայց անդերկողմ Հայաստանի վերաբերյալ իրեն նույն դիրքորոշումը ունեն եւ իրենց դիրքորոշումները համընկնում է պետք է Հայաստանը մեծ դեր վերցնի Իրանով դեր վերցնի Հայաստան Իրան եւ Եվրոմիությունի եւ Արևմուտքի միջև դե կան երկիներ որ Եվրո Արևմուտքի մեջ կան երկիներ որ իրենց դիրքորոշումը համընկնում է Իրանի հետ նույնպես բայց երկիներ կան որ ավելի շատ մոտիկ են Թուրքիային եւ Ադրբեջանին այդ երկիները որ շահերը համընկնում է Ֆրանսիայի նման կամ այլ երկիների հետ նման Հունաստանի նման որը Հայաստանի տարածքային ամբողջականությունը շատ կարևոր իր համար մենք կարող ենք Հայաստանի միջոցով ինչ որ երկուսություն ունենալ դասաշրջան Հստակեցան Հայաստանը այո կարող է այդ կամուրջը լինել Իրանի համար դեպի արևմուտք հարաբերությունների հարթման Միանշանակ մենք այստեղ Հայաստանի դերը շատ մեծ է դրա համար է Իրանի մտահոգությունները որ Հայաստանը ոչ թե այդպեսի երկիր դառնա որ հակասությունները արևմուտք եւ արևելքի միջև ավելի այստեղ այդ առասաշրջանում խորացնի այլ համագործակցությունների կամուրջ դառնա Հայաստանը ինչպես նշեցի Ֆրանսիա եւ Իրանի համագործակցությունը համագործակցությունը չէ նույն դիրքորոշումը դարաշրջանում օրինակներից մեկը մյուսը կարող է Հունաստան լինի Հունաստանի հետ կամ այլ երկիները որ նման դիրքորոշումներ ունեն եւ համընկնում են իրենց շահերը եւ դիրքորոշումները Իրանի հետ Ըստ էության Հայաստանի Հայաստան արևմուտք հարաբերությունների խորացումը ինչ որտեղ նաև շահեկան է Իրանի համար, եթե ամփոփենք։ Իհարկե, Իրանը դե բազմիցս փորձել է, որ արևմուտքին մոտիկանա ատոմակային միջուկային զարգերի շուրջ համազայնություն ձեռք բերեց, բայց Թրամփի կառավարությունը այդ զարգերին վնասացրեց եւ դա Սույսը դալիս որ Իրանը տարբերաբար փորձում է որ երկուսություն ունենա արևմուտքի հետ եվրեների եվրական լոբիա շատ մեծ աշխատում է Եվրոպայում եւ փոխանդոտում է նաեւ միասած նահանգներում եթե չէ ամեն դեպքում Իրանը ցանկություն ունի երկուսություն ունենալ բոլոր երկիների հետ արևմուտքի հետ եւ բազմիցս ցույց է տվել եւ քայլերը Շնորհակալ եմ պարոն Հոսայինի մեզ միանալու համար հիշեցնեմ որ կապ ենք հաստատել Թեհրան զրուցում էինք Հայաստան-Իրան համագործակցության զարգացման կենտրոնի հիմնադիր տնորեն Պույա Հոսեյնի հետ